Տոլման ես նորից ասում եմ, պնդում եմ եւ ապացուցելու համար է, չգիտեմ, ում պիտի ապացուցեմ։ Տոլման Տոլի բառից է, որը նշանակում է խաղալի տերը։ Տոլմա բառը նշանակում է ծագելը Տոլի միս բառից։ Տոլմա, այսինքն խաղալի տերը եւ միս, եւ առաջնային ձևը Տոլմայի։ Դա ծեծված մսից Տոլման է, որը պահպանված է հիմա Սյունիքի մարզում, ծեծված Տոլմայի խաղալի տերևով։ Այստեղ ինչ արեցին նրանք։ Նրանք մի քանի տեսակներ այնպես լոլիկով եւ այլն եւ հատկապես տերևով խաղալու ներկայացրեցին, որպեսզի մենք այդ մեր կրվանը, մեր ապացույցը, այսպես ասեմ, չակերտները, որտեղ ապացույցը ոչինչ չկա այստեղ։ Իրականում մեր մշակութային ժառանգության նկատմամբ որևէ օգտության դեպքում ենք ապացուցել, ես չեմ ասում, որ որևէ հարթակ ունենք օգտագործենք ինչ-որ ապացույց, որտեղ դա չափածուցված բանը, դա մերն է եւ վերջ, մեր կենցաղի մեջ է։ Եթե էքսպերտները կան ստուգեն մեր բոլոր տոնատեսական կերակրատեսակները, մեր բոլոր տոները, մեր կենցաղավորության ժամանակը, հյուրընկալության ժամանակ մեր տոնական կերակուրները, այդ հակաճկերորից տեսնեմ, որ միշտ տոնման արդա է։ Բայց եթե մենք կտրենք այդ ամենը եւ ներկայացնենք, որովհետեւ կար առաջարկներ, եթե դուք հիշում եք, որ մենք էլ պասուս տոլման ներկայացնենք խաղի թփովը, ներողություն խաղամբողնա, սա արդեն հստակ պարտություն է։ Ես ընդհանրապես ինչ որ մի պայքարի դից գաղտնակել չեմ համարում ՅՈՒՆԵՍԿՕ-ում այնտեղ թերեր պատտելը, բայց իրոք սա արդեն կլինի հետ նահանջ, որովհետեւ մեր հիմնական կրվանը նաեւ որ դա խաղի տերևի հետ է կապված։ Եվ իզուր չէ, որ մենք մի քանի անգամ նշել ենք եւ հիմա էլ հիշեցնեմ, դալմայի այգիներ, որ մենք կոչում ենք, այդ դալմայի այգիները խաղողի այգիներ են։ Եվ խաղողի տունը, խաղողի վազը կոչվել է Տոլի, հնում կոչվել է Ուդուլի, սրվելով տարել է, հասել է մեզ որպես Տոլի։ Այստեղ այլ ապացույց, եթե որևէ մեկ պահանջում է, արդեն դա վիգի, ուրեմն մի քիչ արդեն այլ ոլորտից։ Եվ մենք կարող ենք, ես հիմա ուղղակի հուշում եմ, մենք կարող ենք ծեծած մսից խաղողի տերևի մեջ փաթաթած տոլմա ներկայացնել, ապացուցել, որ դա մեր կենցաղում կա, եւ ներկայացնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար, բայց հարցը այստեղ մի քիչ այլ հարցության վրա է լսում դիտել։ Երբ որ ՅՈՒՆԵՍԿՕ-ում մենք վիճարկում ենք այս կամ այն մշակութային ժառանգություն, ժառանգության պատկանելությունը, մենք պիտի հասկանանք, որ դա ոչ թե չարի վերջի նման գնում ենք գկուի մոտ, ասում ենք լավ, մենք քեզ պահի զակը մեկը մեզ տու, այլ մենք պիտի հասկանանք, որ ամբողջը մերն է, հասկանում եք, եւ մենք չենք կարող դրա վրա ինչ որ բաներ անել, եւ կարեւորության մասով հասկանալ, որն է կարեւոր, որը կարելի թողնել, որը կարող է վերցնել։ Այսպիսի տարբերակված մոտեցումը ես դատապարտում եմ, եւ իմ կարծիքով եւ մեր կազմակերպության կարծիքով ընդհանրապես մենք ՅՈՒՆԵՍԿՕ-ում անելիք չունենք, բայց պետական, եթե գործառույթ է, ես չգիտեմ, ես խորհրդությունից այդ ոչինչի մեջ այդքան ոչ խորասել եմ, ոչ ժամանակ ունեմ խորանալ։ Եթե դա ինչ-որ պետական գործառույթ է, պարտադիր գործառույթ է, գոնե կարծում եմ պիտի հանձնարարություն լիներ եւ ուսումնասիրություններ իրականացնեն համապատասխան գերատեսչությունները, ներառելով նաեւ մեր ներուժը, մեր կազմակերպության, եթե ինչ-որ մի ձևաչափ կա, որտեղ պիտի որտեղի ապացույց համարվում է ավելի իրական, ինչ որ մի բան անեն, գնային ներկայացնեն։ Եվ Տոլմայի մասով նաև նշեմ, որ մենք կողմնակից են ոչ թե այստեղ արդեն եղած դեպքից հետո, արդեն իրական վիճակից հետո փնտրել մեղավորների, այլ մենք կոչ ենք անում համախմբը, որտեղ սա ոչ առաջի որոշումն է, ոչ վերջի որոշումն է, եթե մասնակցել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի այդ քննարկումներին, համախմբել եւ մտածել, թե հետագայում ինչ պիտի անեն։ Մեր կազմակերպությունը շուտով միգուցե բավական մյուսը հայտարարությամբ հանդես կգա, կոնկրետ Տոլմայի մասով են, ընդհանուր խաղացի մասով են, մենք մեծ հայտարարություն կանենք, նույնիսկ բաց նամակի տեսքով կներկայացնենք մեր կարծիքը եւ մեր սպասելիքները, բայց մենք այնտեղ կոչ ենք անելու համախմբել, կոչ ենք անելու մեր մշակութային ժառանգության նկատմամբ վերաբերմունքը դարձնել համատարած, այսինքն ոչ թե տարբերակված, այլ ամբողջության մեջ եւ ամեն մեկի, ամեն մի ոլորտի հետ պատասխանատուների հետ աշխատենք, որպեսզի մենք ներկայանանք հավուր պատճառի աշխարհում։